Բարև ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, IT Armenia հաղորդումների շարքը շարունակվում է։ Այսօր հյուրընկալել եմ Barcamp միջոցառման կազմակերպչական խմբի ներկայացուցիչներին Արմեն Գրիգորյանին եւ Արթուր Պապյանին։ Բարև ձեզ, ուրախ եմ, որ ներկայեք։ Բարև ձեզ։ Barcamp-ը հայթեք ոլորտում կարծում եմ գիտեն բոլորը, ընդհանրապես նաև շատ հայտնի է երիտասարդության ու ուսանողության շրջանակներում։ Այնուամենայնիվ մի փոքր նախապատմություն, եթե կարելի է, ոնց է սկսվել, ինչ մտքով է սկսվել եւ ոնց է շարունակվում եւ շարունակվելու։ Ընդհանրապես Barcamp-ը դա միջազգային չկոնֆերանս է, տենց են անվանում։ Ինքը առաջացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այն պրինցիպով, որ ազատ մուտք, մարդիկ փոխանակում են իրենց գիտելիքները, իրենց փորձը, հարց պատասխան ազատ ֆորմայով, կամ այնքան մարդ կարող է լինի սպիքեր, այսինքն խոսնակ։ Դա մի քանի տարի եղել է, շատ արագ մեծ պոպուլարություն ձեռք բերել, առաջ մի տարի անց արդեն 350 քաղաքներում անցակացվել։ Հայաստան եկել է փաստորեն շատ շուտ, 2015-ին կայացել է ոնց որ առաջին միջազգային այդ Barcamp-ը, 2005-ին առաջինը, 2009-ին արդեն մենք կազմակերպեցինք առաջինը, Արթուրը կպատմի։ Իրականում մենք արդեն 2008-ից փորձում էինք հասկանալ, այս ինչ է, այս ինչ տարօրինակ կենթանի անունն էլ Barcamp, լիքը լեգենդներ կար դրա մասին, որի բար առաջի Barcamp-ի շոր պաշտոնական կոնֆերանս է եղել, սաքսենց կաստում գալու ստուկով ծածաներ բան, ու մի հատ այնց խոճուշ մազերով մեկ եկելա, շատ հետաշկիր թեմա գոռացել, ասել է, կլինի այս թեմայով խոսամ, ասել են, դե չէ, դու դրես կոդին չես բռնում, ով ես դու ավշե գնաս տուց, իջել է ներքևի բար ու գոռացել, ասել է, ես ներքևի բարում, այսպես թույն տեխնիկական թեմայով բան եմ խոսալու, ով ուզում է եկեք, ու որ իջել է այս կաստումով ծածաները, այդտեն սիրուն հակած ծոծաները, մտածել են, ասում են, բայց թույն բան է խոսում մարդը, իշնենք ընդ էլի, ու ոտքերով քվեարկել են, սենց ասեմ, այդ պաշտոնական կոնֆերանսից իջել են բարի մոտ, ունտեղ քեմփ են արել իրանց համար, հետո հաջորդն է խոսացել եւ այն, այսինքն նաեւ կարեւոր է հասկանալ Barcamp-ի երկու սկզբունք, առաջին ինքը community event է, համայնքային միջոցառում է, մի քիչ անկազմակերպ միջոցառում է իր բնույթով, ու դա իր հաճույքն է, իր կայֆն է, եւ այնտեղ ազատ են մարդիկ ելույթ ունենալ ու ազատ են որոշել, մնան լսեն, թե գնան հաջորդ տեղը, հաջորդ սպիքերին լսեն, այդ ոդքերով քվեարկելը հենց էներ, ինչ որ մեզ ահավոր դուր է եկել, որտեվ այս մեր սովետական այդ կաղապարվածությունից, որ դասատուն եկավ, սաղ ձեռներ մեջքեր ուղիղ, ձեռքերը սենց բան կոկորները խրված լսեցին, դրանից ազատվում ենք ու խոսում ենք ազատ, գիտելիքներ ենք կիսում, իսկ Հայաստանում իրական ինքը սկսեց մի տեսակ ոնց որ բլոգերական հավաք, այդպես ստացվեց, որ նախաձեռնողները բլոգերներ էին, քիչ թե շատ հայտնի, ինչ որ մեդիա կազմակերպություններ էին, որոնք միշտ մնացել են մեր գործընկերները, ու ինքը շատ արագ հայպ ունեցավ, հենց նրա պատճառով բավական պոպուլյար ինֆլուենսերներ այդ մասին անընդհատ գրում էին, մեդիաները գրում էին, որտեղ բոլորին ճանաչում էին, ու 2009-ին երբ որ մենք արեցինք, իրան հենց այդպես էլ փիչ արեցինք, որ ինքը չկոնֆերանս է, չկազմակերպվածություն է, այսինքն մենք նույնիսկ օրակարգ չունենք սեթ, ով ուզում էր գալիս գրում էր, զուկայր սենյակներում 3 այդ ժամանակ, այսինքն մեծ սրահում եւ եւս 2-ում զուկայր 3 պրեզենտացիաներ էին գրում, ու միշտ դուր էր գալիս, նստում լսում էր, հենց դուրը չգար, ոդկերով քվեարկում էր, գնում էր բարի մոտ, այսպես ասեմ, հերթական մեկին լսելու։ Շատ լավ, ես տեսա, որ իրավական մասով դուք ոչ առևտրային կազմակերպության միջոցով եք կնքում բաժանագրերը, ու կուզենայի իմանայի արդյոք Barcamp-ը ունի նաև կոմերցիոն մաս։ Ավելին կարելի ասել, այդ գումարները, որ մեզ ինչ-որ չապով անհրաժեշտ են և մենք ստանում ենք մեր ընկերներից, պարտներներից, սպոնսորներից, դա գալիս է ու ծախսում անթարապես միայն Barcamp կազմակերպելու։ Կազմակերպիչները մենք վոլոնտյորներ ենք, որոնք ոչ մի գումարի հարկե չենք ստանում, բացի նրանից, որ ծախսում ենք ժամանակ, և առաջի Barcamp-ներ կազմակերպելուց նաև ինչ-որ չապով մեր կողմից փոքր ներդրումներ կար, կամ չգիտեմ, տանից աթոռ սեղան բերել, կամ ջուր առնել։
Դրա համար ինքը նվիրատվություն է, ոչ թե ինչ-որ կոմերցիոն կոնտրակտ է, այսինքն ով ցանկանում է կարող է նվիրատրի, եւ այն գումարները, որ մենք ստանում ենք ու ինչ-որ պատճառով չեր ծախսվում, վերադարձվում են նվիրատուին։ Դրա համար տենց կազմակերպած է Արտուր ավելի։ Կամ հանուն ճշմարտության, այսինքն իրականում կազմակերպությունը, այո, ոչ առևտրային, հասարակական կազմակերպությունը, որի միջոցով դա արվում է, եւ այն գումարները, որ Բարքեմփին գալիս են, ձևակերպում են որպես նվիրատվություն, եւ եթե ինչ-որ գումար չի ծախսում, մենք հետո փորձում ենք ճշտել, հա, հովանավորներ հետ ներկасնում ենք հաշվետվություն, ասում ենք այս գումարը կարող ենք պահել հաջորդ տարվա Բարքեմփին, օրինակ ծախսել, կամ ինչ-որ մի այլ համանման կրթական բանի վրա ծախսել, օրինակ չեմ Գյումրիում կամ Վանաձորում Բարքեմփանում, կամ վերադարձնել ծես։ Եվ եղել են դեպքեր, որ ու մինչև 3 միլիոն, հա, դրամ, հա, վերադարձվել է սպոնսորներին Բարքեմփից հետո։ Իսկ նվիրատվությունների այդ գումարների մասին ասեմ, որ մենք հատուկ փորձում ենք դա մաչելի միջոցառում սարքել, որպիսի ներգրավենք շատ IT կամպանիաներ, որտեվ նպատակը իրականում այն է, որ շատերը մասնակցեն, IT համայնքը մասնակցի, որտեվ մեր տեսակետից բլոգերները, ծրագրավորողները, անհատ թե IT կամպանիաները, բոլորը այդ մի համայնքի մաս են։ Մենք ինքներս բավական, հա, Արմենն հիշեց, ասեց տնից ինչ-որ բան ենք բերել, տնից, գրասենյակից, որտեղից ասես, ինչ ասես, մենք ներդրում ենք սա համար, ասենք կարող մեկը իր գրասենյակի պրոյեկտորը բերի, ես հիշում եմ դեպք, որ ես հսկա իմ երկու բոյի գրատախտակ եմ քաշ տվել գրասենյակից, որ Բարքեմփին անենք, եւ մենք նաեւ ֆինանսական մեր ռեսուրսները շատ հաճախ ծախսում ենք ու անընդհատ ցենց կողքից այդ խոսակցությունից գժվում եմ, ես ասում եմ, բա քո քարն ի՞նչ է, դարի բացատրի, որ լավ անեկդոտ կա, հա, տվիշենի մասին, ասում եմ, քարը տվիշենին, հա, որ բեգեմ մոտերը մտեն Սևանը խառնեն դուզգան տվիշենին, հա։ Մենք ուզում ենք, որ մարդիկ շփվեն, մենք ուզում ենք, որ այս IT շարժումը լինի, մարդիկ իրար տեսնեն ու համայնք գոյանա, ու այդ սպոնսորների հետ խոսալու, իրանց ներգրավելու գաղափար իրական դրանից է սկսվում, մենք չենք ուզում լինի մի հատ գլխավոր հովանավոր, հա, կամ չգիտեմ, ինչ-որ գրանտ լինի ու սենց ինչ-որ փակ էլիտար միջոցառում տանը, մենք ուզենք, որ բոլորը զգան, որ իրանք դրա մի մասն են, ինչ-որ ներդրում ունեն ու ինչ-որ պահանջներ ունեն դրան, դրանից բխող, հա։ Մի դրվակ կարամ պատմեմ, այդ քանի որ մենք ի սկզբանե ոնց որ geek conference էր, այսինքն բոլորը տենց open source, linux եւ այլն տենց բան, մի տարի ընդհանրապես ինչ-որ ինձ գումարի լավ չէր, մենք նստած քննարկում էինք թմով ինչ անենք, մայկաները չտպենք, թե հյուր չբերենք արտասահմանից, ու մենք աշխատում էինք դրսից ինչ-որ հյուրեր բերել, ընդ որում դա էլ է, բոլոր հյուրերը գալիս են անվճար են ելույթ ունենում, մենք շատ ժամանակ ուղղակի տոմսն ենք առնում եւ հյուրանոց գումարն ենք փակում, տենց եկան, որ սպիկեր կար, որ ասում էր, այսքան գումար կտակ, ասենք կներեք, չենք կարա մեր մոտ ուրիշը, ու տենց նստած մտածում էինք ինչ անենք, որից հրաժարվենք, վերջը։ Ես հիշում եմ, ուղղակի տենց cold զանգ արեցի բան Microsoft-ի դիրեկտորին, որ բոլորը դեմ էին, ոնց կլինի Microsoft-ը, որը բանը դոկտոր Զլոնա հանկարծ open source community-ին օգնի, բայց տարնակ ձևով Microsoft-ը օգնեց, սպոնսոր կանգնեց այդ տարի, եւ շատ լավ Բարքեմփ անցկացրեցինք, ու տենց ուզում ասեմ, երբ որ զանգարում ես մարդուն, ասում ես սենց community of event ենք անում, մեզ գումարը անհրաժեշտ, որ չգիտեմ, մայկա տպենք կամ հյուր բերենք, բոլորն է մասնակցում են, ու դրանից հետո էլ տենց դժվար, ես չեմ հիշում դեպք, որ մենք ինչ-որ մեկին խնդրենք, հակառակն է միշտ, օրինակ ես տարի էլ մի քանի ֆիրմա զանգում էին, ասում էին, երբ եք անելու, գումարը տանք, շուտ անեք, բայց դրա մասին հետո կխոսանք։ Տեսեք, Բարքեմփի արդյունքները կարելի է չափել այցելություններով, կարծում եմ, թե որ տարի ինչքան այցելություն է եղել, այ սկզբից, որ կազմակերպեցիք, որքան էին այցելությունները, դինամիկան ոնց փոխվեց, և COVID-ից հետո ինչ տեղի ունեցավ։ Դե տեսեք, ամենաառաջին տարին 2009 թվականին ունեցել ենք 300 այցելու, էլի հիմնականում բլոգերներ, մեդիա մասնագետներ, որոշ թվով IT մասնագետներ, դրանից հետո ամեն տարի աճ ենք ունեցել, եւ ասենք 2010-ին արդեն 800, 2018-ին 19-ին մեր մոտ պիկեր էին,
Այսինքն 18-ին մոտ 6000-ից ավել այցելու ունեցանք, այն աշճան, որ ինչ-որ մարդիկ ասում են, այստեղ շնչել հնարավոր չի, մյուս տարի չենք գա, ես աստիճանի։ Ու չեկան, որտեղ COVID-ը։ 2019-ին նույնպես էլի բավական, այն աստիճան, որ մենք պարբերաբար իրական մեր մեծ պրոբլեմներից մեկն է տեղ գտնել, որտեղ որ այդքան մարդ կտեղավորվի։ 2018-19 լուրջ մտածում էին գնալ, ասենք ինչ-որ երազ գործար անգամ դաշտում վրան խփել մեջ անել տարբերական կատակ ճեմա, որտեղ համալսարանում շնչելու տեղ չէր մնում ամերիկյան համալսարանում։ Ներկա եղել եմ 18-ին։ Հա, ու բայց հետո եկավ COVID-ը ու շատ լուրջ, շատ երկար մտածում էինք օնլայն անելու մասին, հետո հասկացանք, որ մենք 20-ը չարեցինք, 21-ը մենք, բայց 20-ի ժամանակ էլ էինք քննարկում ու հետո հասկացանք, որ իրականում Barcamp-ի արժեքը պարզապես այն չի, որ ինքը լինի, այսինքն մենք չենք անում Barcamp, որ պարզապես անենք Barcamp, մենք անում ենք, որպեսզի ստեղծենք տեղ, որ մարդիկ իրար տեսնեն, գիտելիքներով կիսվեն, շփվեն, հա, ու եթե դա չենք անելու, եթե online ինչ-որ ձևական զումեր ենք անելու, հետո այտենց տիտիկ դնենք, որ այ մենք էս Barcamp-ն էլ արեցինք, ասի կախբեր, պետք չի, ու դրա համար այս տարի, հա, եղավ Barcamp, ոնց որ իմ կարծիքով այն ինչ որ մենք ուզում էինք, չնայած հաշվառով ահավոր մեծ բարդություններին։ Հա, դրա պայ COVID-ի պատճառով մենք հետաձգեցինք, արեցինք հուլիսին, չնայած մենք միշտ անում ենք հենց հունիսին, երբ որ դեռ ոնց որ մեծ մարդ, մեծ մասը մարդկանց դեռ Երևանում է, ու դժբախտություն եղավ, մենք ընկանք վարդավարի օրը, չէինք նախատեսել, բայց այդ էլ էր ինչ-որ բան, COVID-ը կարելի ասել դրա վրա էլ ազդեց, ու կային նաև ուրիշ COVID-ի պատճառով ազդեցություններ, ինչ վերաբերում է քանակին, մեր մոտ մոտավորապես միշտ, բացի այդ երևի գուցե 1-2 տարուց, եղել է մոտավորապես 50-50 մեդիա IT, եղել է մոտավորապես 50-50 տղաներ, աղջիկներ, մենք ամեն տարի նայում ենք, 51-49% կան տենց։ Հետ էս տարի միջոց, այդ տղաները 2% ավել էին, այդ վարդավարն ազդելիս թումա։ Այստեղ շատ կարևոր են Barcamp-ից ակնկալիքները, այսինքն և սպոնսորների մասով, և պարտներների մասով, և այցելուների մասով, ու ինչ էր ստացվել, որ ես տեսա, որ դժգոհություններ էլ կան, խնդրեի, որ մի փոքր ներկայացնեք, թե ինչ պետք է ակնկալեն, ու այդ դժգոհություններից որ մասներ օբյեկտիվ և որ մաս սուբյեկտիվ։ Հա, դե օբյեկտիվ շատ բան կար, ու առաջերտին դա կախված էր կազմակերպության հետ, որից մենք էլ ենք շատ դժգոհ ինքներս, մեզանից և այն ինչ որ ստացվել է, օբյեկտիվ պատճառները իրականում նույն COVID-ն էր, որովհետև սենց բան տեղ ունեցավ, ընդհանրապես մենք մտածում էինք թույլ կտան մի քանի հազարանոց կոնֆերանս կայացնել COVID-ի ժամանակ, խոսացինք ամերիկյան համասանի հետ, ինչ-որ բաների վրա իրանք համաձայնվեցին, շատ սահմանափակ, տենց քիչ ժամանակ, տենց 300 հոգի պետք է լինի, ոչ ավել, միաժամանակ, տենց ինչ-որ շատ բարդություններ կան, մի քանի սենյակ ընդամենը, և այն պատճառով, որ մենք անդադ իրանց հետ դաբանակցում էինք, խնդրում էինք և այլն և այլն, այդ համարյա մինչև վերջին օրերը դեռ պարզ չէր ոնց է լինելու, կամաց-կամաց կարողացանք, շնորհակալություն իրանց, մեզ թույլ տվեցին ավել սենյակներ, սպոնսորների քանակը մեր մոտ շատ խիստ սահմանափակ էր, որովհետև մենք չէինք կարող ապահովենք, որ սեղաններ դնեն այդ էքսպո ասացի համար, որովհետև ամերիկյանը ասում էր, կա մենակ այս ընդունենք 5 տեղը, մենք ասում ենք, բայց 5 սպոնսոր մենք չենք կարա, մեզ շատ է տեղ պետք, ու տենց այդ բանակցությունները գնում էին մինչև այն 2 օր մինչև Barcamp-ը, դրա համար ինչ-որ բաներ կար, օրինակ գրաֆիկի բանի հետ կապված, որ շատ հետաձգվեցին, շատ հետ ընկան, հետո այդ սահմանափակումները, օրինակ այդ նույն քիչ մարդու գալու պայմանը, որ իրանք դրել էին, մեզ ստիպեց ոչ մի ձևի ռեկլամ չանել, ոչ մի ձևի հայտարություններ չանել, որ մենք միշտ անում էինք բոլոր մեր մեդիա կանալներով, դրա պատճառով փորձում էինք, որ քիչ մարդ կա, բայց միևնույնն է 2000 հոգի, այսինքն 3000 հոգի գրանցվել է, եւ մենք հատուկ սարքով տեսնում, մուտքի ժամանակ ստուգում ենք, այդպես չեքին եղածների թիվը 2000-ից անցավ, և դա մտահոգի չէր այն աստիճան, որ համալսարանից ինձ առաջի օրը հենց զանգեցին, ասին վերջ, վաղը Barcamp չեք անում, չափից դուրս շատ մարդ է եկել, ու այստեղ այդ ընդհանրապես անել չանելու ու սպոնսորների շահերը թվում է, որ իրար հակասում են, բայց նաև պիտի հասկանանք, որ
ակնկալիքների մենեջմենտը պետք կան, հա, այսինքն ինչ որ հովանավորներ մոտենում են մեզ, ոնց որ ասենք WCIT-ի պես, ինչ որ կամ Digitech-ի պես կոնֆերանսի, բայց ըստ էության սա լրիվ ուրիշ բան է։ Սա կրթական միջոցառում է, որ ժամանակ գեներացվում է կրթական վիդեո կոնտենտ, մարդիկ իրար հանդիպում են, ու եթե այդ տեսանկյունից նայեք, մեր եւ սպոնսորների շահերը նրանում են, որ գոնե Barcamp լինի, գոնե լինեն այդ հանդիպումները, այդ տարածքը լինի ու այդ կոնտենտը գեներացվի, որը լինելու է կայքում, YouTube-ում եւ այլն, որից հետո մարդիկ օգտվելու են։ Այսինքն դժգոհությունները հիմնականում կապված են նրանց հետ, որ գուցե ինչ որ մարդկանց մենք բավական լավ չենք ներկայացրել, թե ինչ սпасել, եւ նաեւ քանի որ մենք էլ չգիտենք, քանի հոգու կկարողանանք տեղավորել եւ այն, դրա հետ կապված անընդհատ, իսկ եթե գալիս է հովանավոր, եթե գալիս է մասնակից, իրենց պիտի ապահովես որոշակի պայմաններ, նստելու տեղ, սուրճ, չգիտեմ, հովանավորի համար ինչ-որ սեղան, ելույթի հնարավորություն, եւ ամեն մեկի ավելացումը բնականաբար հսկայական մի 140 ելույթանոց, հա, ցուցատախտակի վրա շարժեր առաջացնում ու մարդիկ կորցնում են, ասենք, ելույթի ժամտեղ եւ այն, ու դա բավական լուրջ խնդիր է։ Մենք երբեք մեր կազմակերպած Barcamp-ից գող չենք եղել, մենք ամենադժգոհ ու մենք մեր ամենամեծ քննադատներն ենք, դա էլ է պետք հասկանալ, ու դրա համար մենք որոշել ենք ինչ-որ մի բան, որ քննադատություն բան չենք նայում, սա ի վերջո չկոնֆերանս է, սա անկազմակերպություն է, այստեղ կարևոր է, որ մարդիկ կան, հաճույք ստանան եւ մենք բան սովորեն, եւ մենք դա չափում ենք, օրինակ, սոցցանցային ֆիդբեքով, հա։ Եթե դուք տեսնեք մեր Twitter-ում, Facebook-ում, YouTube-ում ինչ կատարվում, դժգոհությունների մասին հարցեր չեն առաջանա։ Նույնիսկ եթե ինչ-որ հովանավորներ, որոնց կրկեմ, ասում, մեր մեղքով, հա, ամբողջությամբ չենք բացատրել միջոցառման նպատակը, եթե իրանք տեսնեն այդ ֆիդբեքը կամ եթե դրան հետևում են, իրանք կհասկանան, որ դա մեր եւ իրանք համատեղ հաջողություն է եղել այդ միջոցառումը, այնտեղ դժգոհելու բան չկա։ Կարելի է գնես մի բան էլ ասել, որ մեր բոլոր այս 12 տարվա ընթացքում, որ մենք ինչ-որ չափով զարգանում ենք եւ ընդլայնում ենք ֆորմատը, հենց նրա պատճառով, որ մենք միշտ ֆիդբեք ստացել ենք ու միշտ հաշվի ենք առել, օրինակ, այդ բարձր սպոնսորները սկզբից ընդհանրապես դա ուղղակի գումար տալիս էին, որ community event լինի, բայց մենք էլ ենք ուզում ոնց որ ինչ-որ բան անենք սպոնսորների համար, ու օրինակ այդ սեղանների միտքը տենց առաջացավ, սկզբից առաջացավ ավելի շուտ բանը, job fair-ը, որ դե եթե գալիս են սպոնսոր են, համար մեկ ձևը մարդ ոնց որ գրավելու, դա լավ թոքեր անելն է, դրա համար մենք սպոնսորներին ասում ենք, դուք ձեր աշխատողներին ասեք, թող իրենք եկան ինչ-որ բան պատմեն, կերևա դուք ինչ եք անում, ինչով եք զբաղվում եւ այն։ Երկրորդը job fair-ներ մենք ավելացրեցինք, հետո սեղաններ առանձին տվեցինք, հետո բաներներ, բան, տենց կամաց-կամաց ավելանում։ Job fair-ը անգլերեն լավ չիմացողների համար դա աշխատանքի, աշխատաշուկա է, աշխատանքի տոնավաճառ, այսինքն հնարավորություն տվեցինք, որ մարդիկ հենց Barcamp-ի ժամանակ աշխատանք գտնեն, եւ բայց հետաքրքիր է, օրինակ, այս Barcamp-ի մասնակիցներից այդ 2000-ից մոտ 60% աշխատանք չի փնտրում, հա, մենք որոշ հարցումներ ենք անում, բայց այսպես ասած գրված է casually looking, պարզապես աչքի պոչով նայում են, կարող է լավ հնարավորություններ կա, այսինքն եթե ստե ինչ-որ մեկը խոսում է իր ընկերության մասին, լինի սպոնսոր թե պարզապես մասնակից, ու պատմում է, որ իրենք այսպիսի հետաքրքիր թույն տեխնոլոգիա հետ են աշխատում, ու այդ մասնակիցներից մեկը, որ գործ չեր ման գալիս, տեսնի ու ասի, «Վա, ես կուզենայի այդ տեխնոլոգիա հետ աշխատել»։ Սա այն որ իդեալական հարթակը այդպես մարդկանց իրար կապելու, գուցե հետագայում ինչ-որ նորարարությունների սկիզբ դնելու, մենք ունենք պատմություն, երբ Barcamp-ում մարդիկ հանդիպել են ու ընկերություն են ստեղծել։ Նու եւ եղել է պատմություն Barcamp-ում հանդիպելու ընտանիք են ստեղծել, բայց դե դա արդեն ուրիշ պատմություն է։ Սուբյեկտիվն էլ կարամ ասեմ, որ հաճախ մարդիկ կապ չունի, սպիկերները, թե սպոնսորները, թե մտածում են, որ կա ինչ-որ լավ ժամ ու վատ ժամ խոսալու, ու դա միշտ արունակ է, որովհետեւ չկա այնպես բան, առաուտից սկսում է միշտ մարդիկ կան մինչև ուշ երեկո, հետո մեր մոտ ոնց որ եթե մարդուն թոքը չի հետաքրում, ինքը դուրս է գալի, գնում է ուրիշ տեղ անասում, այդպիսի բան չկա, որ լավ ժամ կամ վատ ժամ թոքի, այդ օրինակ մի քիչ սուբյեկտիվ բան է, կան նաև օրինակ բաներ, երբ որ օրինակ կարիդորում շատ ժամանակ եթե շատ մարդ է հավաքվում, կանցաները չի երիկում եւ շոկ է լինում, ես գիտեմ տենց դեպքեր եղել է, հատկապես երեկոյան եւ արևը ընկնում է, դա էլ է ոնց որ մեր ձեռը չի, չենք կարա դա փոխենք, դժբախտաբար, բայց կաշխատենք
Շատ լավ, տեսեք, դուք նշում եք չէ կոնֆերանս, հա, այսինքն անկազմակերպ ինչ-որ հավաքույթ, հա, բայց նույնիսկ մարտեր առանց կանոնների մարզաձևում, որոշակի կանոններ կան, այնուամենայնիվ նշում եք, որ առաջի օրը շատ են եղել այցելությունները, հաջորդ օրը ոնց որ համալսարանին օգնության հասել վարդավառը, այդ ամեն ինչը հաշվի առնելով հույսուն ենք, որ մյուս տարի COVID-ի ծավալները շատ քիչ կլինեն, COVID-ի ազդեցությունը շատ քիչ կլինի ու կարող են high-tech community-ին ակնկալել, որպեսզի կլինի ավելի շատ բաներ հաշվի առած Barcamp, շատ ավելի լավ սփիքերներով Barcamp, ֆորմատը միգուցե կմնա նույնը, բայց շատ բաներ ուղված կլինեն հենց օբյեկտիվ կարծիքների տեսանկյունից, եւ ինչ տեխնոլոգիական կամ բովանդակային նորություններ կլինեն, մասնավորապես ինչ նոր թեմաներ կլինեն, որոնք ավելի ակտուալ են արդեն աշխարհում։ Իհարկե, լավ, սկսենք կանոններից, ինչ որ բարձր ռուլեր կան, հա? Ռուլերը հենց Barcamp-ի, կլասիկ Barcamp-ի ցեկած ռուլերն են, այսինքն ինքը միշտ կլինի անվճար մարդկանց համար, որպեսզի գան մասնակցեն։ Ինքը միշտ կլինի, ոնց որ մենք չենք պատրաստվում վճարել սպիկերներին, որտեվ դա էլ ոնց որ ֆիլոսոֆի մեջ է մտնում։ Ինքը միշտ ունենալու է ազատ խոսել։ Մենք տարիների ընթացքում նենց ստացվեց, օրինակ, մեր մոտ ինչ-որ մարդիկ ուզում էին բան պատմեին, որը որ երկար կտևեր, 1-2 ժամ, workshop style, ու մենք դրա համար հատկացրեցինք էքստրա սենյակներ, հա, ավելի շատ ոնց որ գումար էինք վճարում, վերցնում էինք 2 հատ էքստրա սենյակ, դա կոչվում էր workshop սենյակներ, մարդկար 3 ժամ արել workshop, 2 ժամ, հա, այսինքն մարդիկ գալիս էին կոմպյուտերներով, ինչ-որ խնդիրներ էին տեղում լուծում, տենց առաջացան workshop սենյակները, բայց այն սենյակները, որ դուք միշտ կարող եք գալ եւ գրել, միշտ եղել է, կլինի, ու մենք որոշել ենք, որ մյուս տարի ավելի շատ կլինի, որտեղ ոնց որ այդ ֆիքսած նախորոք գրանցված թոքերը իհարկե լավ բան է, բայց իրանք արդեն այնքան շատ էին այս տարի, որ մենք մոտ պրոբլեմ առաջացավ այդ ամեն ինչը անելու, հա, այսինքն ոնց որ ստացվում է ավելի շատ ժամանակ ենք ծախսում ու հետո ինչ որ մարդիկ ոնց որ այս ժամը հարմար չէ, ժամը հարմար չի, դրանք մենք որոշեցինք, որ ավելի լավ մենք մեծ քանակի ազատ սենյակներ ունենանք, որ ով որ ժամը իրան հարմար է, գա գրի ու ոնց որ ցենց հետո բան չլինի, էլի պրոբլեմ չլինի։ Ինչ վերաբերվում է հյուրերին, մենք ամեն տարի ոնց որ միշտ աշխատում ենք դրսից բերել, դա երկու ձևով էր լինում, օրինակ ինչ որ ֆիրմաներ, որոնք կարող ընդհանրապես սպոնսոր չլինեն, իրանք իրանց հաշվին էին բերում, մեծամասամբ, մենք միշտ խնայել ենք դրա վրա, որտեղ միշտ օգնել են։ Ոնց որ կարող է կամ իրանց CTO-ն է գալիս այդ ժամանակ, կամ իրանք են կանչում եւ գալիս է Barcamp-ում խոսում է, ինչ որ մարդկանց մենք գտնում էինք այտենց ակտիվ խոսացող եւ փորձում էինք անձնական կամ թեկուզ cold mail-երով բերենք, եւ իհարկե մյուս տարի մենք, քանի որ արդեն պարզ է, որ սպոնսորները շատ են, մենք կարանք դա ոնց որ մեզ թույլ տանք ինվենտնել, մենք հույսով ենք մյուս տարի եւս կլինի 5-6000, ռեկորդը 6400 մարդ է Ամերիկայում, ինձ թվում է մենք 1-2 տարում կարանք դա անցնենք, ուղղակի պետք է գրանցել, որ ռեկորդը գրանցվի։ Մենք անպայման ունենալու ենք արտասահմանյան հյուրեր, այս տարի օրինակ շատ քիչ էին, դրա համար 90%-ը թոքերի հայերեն էր, մյուս տարի կլինի խառը, եւ կլինեն իհարկե շատ ավելի նորարար ինչ-որ թեմաներ high-tech-ից, robotics, aerospace, մեդիայում ինչ նորություններ կան, TikToker-ներ եւ այլն։ Տենց, այդ ռուլերներ, կան նաեւ ինչ-որ տրադիցիաներ Barcamp-ում, օրինակ after party-ին։ Այդ տամնա իմ սիրած տրադիցիանը։ Չէ, իսկ կատակը մի կողմ, տեսեք, տրադիցիան ենք անում սիրում։ Էս կա հիմիկվա դարում էս անվերջ ձգտումը կա, որ ավելի լավ, ավելի նորարական եւ այն, բայց իրական ինձ թվում է, որ շատ կարևոր է, որ Barcamp լինի, հա, որովհետեւ այսօրվա կյանքը այնքան է փոխվում, sense թե նենց ամեն Barcamp ահավոր նորարական է, այն առաջի Barcamp-ը բլոգերություն էր, Barcamp կար, որ լրիվ դրոնների մասին էր կամ ինչ-որ ռոբոտիկսների, հա,
այս տարի շատ էր machine learning-ն ու cyber security-ն, այսինքն մենք նույնիսկ չենք էլ տնում խնդիր, որ լինի նորարարական, որտեվ մենք խնդիր ենք տնում բերել են հետաքրքիր լավ համով մարդկանց, ովքեր գալու են ու խոսալու են ու դժվար է, այսինքն ոնց եք պատկերացնում, չգիտեմ, CRISPR, չգիտեմ ով, Smart Click, բոլորը գան, հա, այս լավ կամպանիաներ Հայաստանյան, սա նորարական վերջի ոլորտում ու նորարական բան չխոսան։ Այսինքն, իրականում մեր խնդիրը չի, որ մենք ձևակերպենք, որ այ եկեք ավելի լավ, ավելի նոր։ Մենք մեր խնդիրը ձևակերպել, ստեղծել միջավայր, ու մենք գիտենք, որ մեր community-ն ունես նա, որ գա ու կանի թույն նորարական Barcamp-ը։ Հա, եւ մեկը մենք վերադառնում ենք Հայաստանի ուրիշ քաղաքներում Barcamp կազմակերպելու։ Գյումրի, Վանաձոր, Դիլիջան, Գորիս, ծուր կլինեն տեղանքային փոքր Barcamp-ներ անպայման։ Շատ լավ, հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, այսօր Արմենի և Արթուրի հետ խոսեցինք Barcamp-ի մասին, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Մերսի ձեզ։